Եկել է այն օրը, որին վրացի ֆուտբոլասերները սպասում էին 30 տարի։ Այսօր Եվրոպայի առաջնությունում կծածանվի Վրաստանի դրոշը և առաջին անգամ կհնչի Վրաստանի օրհներգը։ Ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն, Եվրոպայի առաջնությունում Վրաստանի հավաքականի նորամուտի հետ կապված տեսաուղերձում։ Իրակլի Կոբախիձեի խոսքերով ինքը հավատում է ազգային հավաքականի յուրաքանչյուր խաղացողի։ Ես հավատում եմ այս տղաների տաղանդին և հայրենասիրությանը, ես հավատում եմ, որ Վրաստանը կհաղթի, ասել է վարչապետը։